ֆիզիկայի եւ քիմիայի հագեցած լաբորատորիաներ, աշակերտների կրթական բարձր մակարդակ, ուսուցիչների դասը վարելու ժամանակակից մեթոդներ։ Հենց այս հմտություններով է 25-ամյա քվանտ վարժարանը ներկայանում արտասահմանցի հյուրերին։ Կրթօջախն այդ առիթով հյուրընկալել է Մոսկվայի պետական մանկավարժական համալսարանի ռեկտոր, Ռուսաստանի գիտությունների և կրթության ակադեմիաների ակադեմիկոս Ալեքսեյ Սեմյոնովի գլխավորած պատվիրակությանը։ Школа Квант Гимназия. Она существовала. Այս դպրոցը գործում է արդեն 25 տարի, անընդ մեջ զարգանալով ու համալրվելով բազմաթիվ տաղանդավոր երեխաներով։ Սա շատ կարևոր է երկրի, ինչու ոչ նաև համաշխարհային ինտելեկտուալ կապիտալի պահպանման համար։ Հյուրերը շրջեցին վարժարանի լաբորատորիաներում, ծանոթացան դասապրոցեսին, տեսան, թե ինչպես են փորձեր արվում հենց ուսուցիչների պատրաստած սարքավորումներով։ Ֆիզիկայի համար փորձը շատ հսկայական նշանակություն ունի, որ մի բանը երբ որ դուք տեսությունը ներկայացնում եք լսարանում դասախոսության տեսքով, և մի բանը երբ որ աշակերտը իր ձեռքերով փորձում է ինչ-որ մի բան հետազոտել և հետևություններ անել, մանրամասները ինքնուրույն հասկանալ։ Այստեղ կան սարքավորումներ, որ պատրաստում են հենց ուսուցիչները, և դա ամենահիանալին է։ Այստեղի ուսուցիչները համալսարանական պրոֆեսորի մակարդակի են, և այն ամենը, ինչ նրանք ստեղծում են, այն փորձերը, որ կատարում են երեխաների հետ միասին, կարևոր նշանակություն ունեն անգամ բուհերի համար։ Վերջին տասնամյակում տարբեր առարկաների միջազգային օլիմպիադաներում վարժանի սաներն արժանացել են 52 մեդալի, որից 8-ը ոսկի, 5-ը արծաթ, 39-ը բրոնզ։ Ինձ համար շատ կարևոր է շփվել ընկերների, կոլեգաների և աշակերտների հետ, նրանց հետ, ովքեր իրենց կդրսևորեն նախ Հայաստանում, իսկ հետագայում ինչու ոչ Մոսկվայում, Քեմբրիջի, Հարվարդի համալսարաններում։ Վարժանում գործնական աշխատանքն առաջնային է, իհարկե տեսականի համադրությամբ։ Մենք փորձել ենք առաջ գնալ այդ ցուցադրական փորձերից բացի, ուզում ենք հիմնել այնպիսի ավանդույթ, որ դպրոցում սովորող աշակերտը փոքրիկ ինչ-որ մի աշխատանք ինքնուրույն նախագծի, ինքնուրույն ընթացքը պատկերացնի և սպասելիքները ներկայացնի, հետո կարողանա ինքը հետազոտել, արդյոք կարողացավ հասնել իր նպատակին։ Քիմիան փորձարարագիտական առարկա է, դրա պատճառով լաբորատորիայում տարբեր փորձեր կատարելը մեզ հնարավորություն է տալիս ավելի ճիշտ, ավելի լավ ընկալել այդ առարկան։ Հենց այս ամենի շնորհիվ 2011 թվականին քվանտը դարձավ հանրակրթության ոլորտում ամենահզոր կազմակերպության, միջազգային բակալավրիատի անդամ և ստացավ համապատասխան հավաստագիր։ 25-ամյա քվանտը վաղուց իր հաստատուն տեղն է զբաղեցնում Հայաստանի կրթական համակարգում։ Կրթության և գիտության նախարարության 2015 թվականի հանրակրթական դպրոցների վարկանշային աղյուսակում ոչ պետական դպրոց անվանակարգում վարժանը ճանաչվեց առաջինը։